Սա տեպի Աշոտ ստանող ճանապարհն է, մարզի ամենաձյունաշատ եւ դժվարանցանելի հատվածներից մեկը։ Փոքրաշեն գյուղի մոտ արդեն եւ ձյունն է ավելի առատ եւ քամին է ավելի ուշ գնանում։ Տեսանելիությունն էլ առանձնապես ոգևորող չէ։ Աշոտկի ճանապարհաշինական ընկերության համար եղանակային այսպիսի փոփոխությունը այլևս անակնկալ չեն։ Նման պայմաններում նրանք աշխատում են առանձնացնելու եւ ընդհանրացնելու։ Եթե շատ ուժեղ է բուկը, շատ ուժեղ ու տեսանելիությունը շատ վատ, մենք այդ ընթացքում օրենքով մեր ըստ պայմանագրի չենք աշխատելու, բայց երբ որ մարդիկ դուրս են մնում, ճանապարհները փակ են, երեխեք են զանգում եւ այլ եւ այլը, մենք աշխատում ենք։ Նախորդ քիչ ճանապարհին մնացած ներերը մեքենա չի եղել, անհանգստացնող ահազանգեր եւս, սակայն ընկերությունն աշխատել է ամբողջ քիշեր։ Աշոտկի ճանապարհաշինական ընկերության 35 աշխատակիցների համար աշխատանքային օրը սկսվել է դեռ 3:30 ժամը 20-ից։ 14 միավոր տեխնիկա աշխատել է 280 կիլոմետրից ավելի ճանապարհների վրա, ծյունը ճանապարհներից հնարավորինս մաքրելու նպատակով։ Մարզում ամբողջ գիշեր տեղումները չեն դադարել։ Ճանապարհների սպասարկող բոլոր 5 ընկերություններն աշխատել են հանրապետական եւ միջպետական ճանապարհահատվածներն անցանելի պահելու համար։ Ամբողջությամբ մարզի մեր ճանապարհաշինարարները այս պահին պատրաստ են այս գործընթացին, ունեն մոտ 4000 խորանարդ մետր ավազաղային կուտակված հումք, որը բավարար է մարզի ամբողջ ճանապարհների օգտագործման։ Ընդհանուր առմամբ մարզի ճանապարհների ձմեռային եւ ամառային սպասարկման համար հատկացված է 107 միլիոն 650 հազար դրամ, որը պաշտպանում է կազմակերպությունների։ Պատասխանատուներն հավաստում են, չնայած գումարները բավական քիչ են նորմալ աշխատանքների իրականացման համար, սակայն ճանապարհաշինական ընկերություններին հաջողվում է բավարար գործունեություն ծավալել։ Տեղական ճանապարհները ավելի երկար են, քանց ասենք սպասարկման համար հատկացված գումարը, բայց մեր ճանապարհաշինարարները ցանկացած տեղ, ցանկացած ավազանգի պատրաստ են իրականացնելու այդ աշխատանքները։ Ձմեռն է սպանը, որ կարող է 5 րոպե հետո իսկ մեր կազմակերպը առնավ դժվար անցանելի։ Հա, բայց այս պահին չկա։ Ամեն դեպքում մասնագետներն հավաստում են, եղանակային ցանկացած անակնկալի պատրաստ են, իսկ եղանակային դեպքում փոփոխություններ առաջիկա 2 օրին չի լինի։ Արաքս Կիրակեսյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։